դուք տեսնում էիք սխալները, տեսնում էիք, որ մենք սխալ ուղղությամբ ենք գնում։ Տեսնում էի սխալները։ Բայց մարդիկ սպասում են, որ ձեզ նման մարդիկ կողմնորոշեն իրենց խոսքով։ Այո։ Այդ սպասումի պատասխանի մասին եմ ես հարցնում։ Ճիշտն ասած, ուզում եմ ոնց որ այդ ռազմավարությանս էլ անդրադառնամ, բավականին բարձր եմ եղել եւ բարձրաձայնել եմ խնդիրները, երբ որ ավելի ջահել էի եւ իմ գործունեությունը այդքան էֆեկտ չէր ունենում։ Հա։ Ես հիշում եմ տվյալ, որ երբ որ սկսեց հայաթափությունը եւ մեր հայերը գնում էին դուրս եւ շարունակում են գնալ, հա, որ եթե այսպես շարունակի 2052 թվականին վերջի մարդը Զվարթնոցի լույսերը կանջատի ու դուրս կգա։ Եւ այն սկզբի տարիները ձայնով, Facebook-ի ստատուսներով փորձում էի պայքարեի։ Հիմա որ մի քիչ ավելի հմուտ եմ, հիմա որ իմ աշխատանքը ավելի ոնց որ ազդեցիկ է, կարող եմ իմ աշխատանքով դա ապահովել։ Այսինքն կարող եմ ես այդ ժամը, այդ ուժը, այդ էմոցիան տալ ուսանողի, որը վաղը ընտանիք է ստեղծելու այստեղ, որ այդ վերջի մարդը լույսը չանջատի։